Boh njali mi parovo vime ter Isus Hristos. Amen. Parkas tu esur Boha Marsigeli ech bayner kinder. Parkas tu vor shnor arets mi ate havakvelu Astu bogornutyam yes el zer mech em. Ter amenki tokhni. Yev es ore vor pahki oreri karch pahki mech en gtnum. Tere shnor ani vor men karoganank iskapes Են ինչ որ խանգարող հանգամանք կա մեր ու Աստծո միջև, կարենանք մի կողմ տանել եւ Աստծուն խնդրել, Սուրբ Հոգուն խնդրել, որպեսզի մեզ մաքրի, սրբի, մաքուր սիրտ ստեղծի մեր մեջը եւ ուղիղ հոգի նորոգի մեր ներսում, որպեսզի մենք կարողանանք տիրոջ մարմնի եւ արյանը հաղորդ լինել, որպեսզի մենք վերափոխման տոնին կարողանանք ցնցալ եւ ուրախ լինել, որպեսզի այն ինչը հին թթխամորը, որ կար մի կոմ կցվի և նոր արարած լինելով մենք այդ տոնը կատարենք։ Տերը թողես բանի մեջ, ամենքի սոգնի, զորացնի, շնոր հանի, այսօր կարողանանք խոսքներ կարդալ, լսել, իմաստություն ստանալ և պահել խոսքը ու կատարել, որովհետև գիտեք, Աստծո խոսքը շատ-շատ այսօր խոսվում է, շատ-շատ պատմվում է, ոչ այնպես ինչպես խորհրդային տարիներին էր, ընդհանրապես Աստծո խոսքը չկար, կամ արգելված էր, մեր եղբայրները, քույրերը արգելված, այդպես հավաքվում էին, գաղտնի կերպով խոսքը խոսում էին, լսում էին, պահում էին Աստծո խոսքը, բայց այսօր փառք Աստծո, ազատության մեջ մենք ունենք խոսքի հնարավորությունը ազատ քարոզելու, լսելու, տարբեր կերպերով լսելու, Սակայն, եթե հիշում եք մի քանի օրեր առաջ մեր համլետ եղբոր քարոզից հավատամքի մասին, որ խոսում էր, մենք շատ ժամանակ ունենք գիտելիքը մեր մտքի մեջ, սակայն չի տեղափոխվում շատ ժամանակ մեր սիրտը, իսկ սիրտը տեղափոխվել քո իմացած է, որ գա սրտիդ մեջ, նշանակում է, ինչ է դա նշանակում, նշանակում է կատարել այն, ինչ որ Աստված ասում է արա կամ մի արա։ Տերը թող օգնի մենք, որ ոչ միայն կարողանանք այդ լսողական մեր լսածը կարողանանք մեր մտքի մեջ ունենալ, այլև կյանքի փոխել։ Եվ յուրաքանչյուրս այդ ջանքը պիտի անենք, մեզ պիտի վարժացնենք աստվածպաշտության։ Սա մի քիչ դժվար բան է, բայց պիտի անենք, որովհետև եթե մեզ Տերը գնել է իր Սուրբ Արյունով, եթե մեզ Տերը շնոր է արել և ողորմություն է արել մեր նման անարժաններին, մեր նման մարդկանց, որ մեղքի ու համցանքի մեջ մեռած էինք, շնոր է արել, որպեսզի մենք իր զավակը դառնանք, ուրեմն մենք էլ պարտավոր ենք իրեն սիրելու մեջ, իր ասասները լսելու մեջ կարողանանք լսող ականջներ ունենանք և կատարող մարմին և մարմնի անդամներ, Աստծո խոսքը կատարող։ Եվ քանի որ այս պահքի փոքր օրերն ամինչև վերափոխման տոնը մի քանի օր է մնացել, եկեք միասին Պողոս սրբազան առաքյալի ուղերձից կարդանք, որ Կողոսիայի եկեղեցուն է գրում, և այսօր նույնպես և մեզ 21-րդ դարում խոսքը նաև մեզ է ուղված, և ինչ է ուզում Աստված մեզանից։ Պողոս առաքյալը ասում է, եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերևի բաները մտածեցեք, փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում։ Վերի բաների մասին մտածեցեք, ոչ թե այն, որ երկրի վրա է։ Երբ որ մենք Աստծո խոսքը կարդում ենք, սիրելիներ, շատ լավ է, թե տանը, թե լսելու ժամանակ, թե անգամ քարոզիչներս քարոզելու ժամանակ, երբ որ կարդում ենք խոսքը և լսում ենք, շատ լավ է, որ մենք համեմատություններ անենք, զուգահեռներ անցկացնենք մեր կյանքի և Աստծո խոսքի միջև, տեսնելու այս խոսքը համապատասխանում է մեր կյանքին, թե չի համապատասխանում, ապրում ենք այդ խոսքի համաձայն, թե չենք ապրում։ Շատ կարևոր է այս զուգահեռները անցկացնել, որովհետև եթե մենք մեր ներսում քննություններ չունենանք, մենք չենք աճի Քրիստոսի մեջ, չենք աճի Քրիստոսի միաբանության մեջ, կգանք պարզապես կնստենք, կգնանք և աճ հասակ նետել Քրիստոսին կերպարանակից լինել չենք դառնա։ Սակայն Աստծո ծրագիրը դա չի մեր վրա, Աստված
ընտիր, կատարյալ, սքանչելի մի ծրագիր ունի ամեն մեկիս համար, որպեսի մեզ կերպարանակից դարձնի իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Սրա համար էլ ավետարանը մեզ խոսում է և մեզ քրիստոնյաներիս ասում է, դուք որ Քրիստոսի հետ հարություն եք առել։ Ուրեմն առաքյալը եկեղեցուն ասում է, դուք հիշեք, որ դուք մեռած մարդիկ չեք, դուք հարություն առած մարդիկ եք։ Եթե Քրիստոսը մեր հարությունը հարություն է առել, ուրեմն դուք էլ իր հետ հարություն առած մարդիկ եք։ Միշտ պիտի ես հիշենք, որ Տերը հարություն առավ, ես այսօր Տիրոջ զավակն եմ, ես էլ իր հետ հարություն եմ առել։ Մեր մկրտությունն էլ հենց դա էր նաև, սիրելիներ, երբ որ մենք մկրտվեցինք, թաղվեցինք ջրի մեջ, դուրս եկանք և երրորդ օրը մեր հարության հրճակում է եղավ, մենք Քրիստոսի հետ հարություն առածներ։ Բայց երբեմն մենք այնպես ենք ապրում, ոնց որ թե մեռած լինենք նորից աշխարհի հանցանքների ու մեղքերի մեջ։ Տերը թող մեզ ողորմություն անի և այս օրերին էլ, եթե որևէ սխալ, որևէ մեղք, որևէ տկարություն, որևէ անօրենություն, որևէ բան մենք տեսնում ենք մեր մեջ, անգամ եթե մենք տեսնում ենք, որ դեռ հավատք չունենք, որ Քրիստոսը հարություն է առել և մենք էլ իր հետ հարություն ենք առել, Տիրոջից խնդրենք նախ որ մեզ ների, և երկրորդ խնդրենք, որպեսի մեզ իմաստություն տա և հավատք հավատալու այդ բանին, որովհետև երբ որ Քրիստոսի զորությանը մենք հավատում ենք, հարության զորությանը, երբ որ հարությանը հավատում ենք, մենք շատ զորեղ քրիստոնյաներ ենք լինում։ Սա շատ կարևոր մի բան է, մենք հաղթանակած քրիստոնյաներ ենք դառնում օրեստորեն։ Եվ ահա ասում է, դուք հարություն առած մարդիկ եք, ձեր մտածողությունը տվեք վերի բաները փնտրելուն։ Եվ եկեղեցուն ուղղորդում է ոչ թե ստորակարժ բաների, գետնակարժ կամ երկրավոր կամ աշխարհային բաների, այլ եկեղեցուն ուղղորդում է առաքյալը և մղում է, որպեսի մենք մտածենք վերին բաները։ Մենք փնտրենք վերին բաները, ասում է, այնտեղ մտքով գնացեք, որտեղ Քրիստոսն է, որտեղ էր Քրիստոսը, ուր գնաց համբարձվելուց հետո, նստեց հոր Աստծո աջ կողմում։ Ասում է, բաների մասին մտածեցեք, Աստծո խոսքի մասին մտածեցեք, Աստծո օրենքների մասին մտածեցեք, Աստծո գրվածքների, հրամանների, Աստծո կամքի մասին մտածեցեք, ձեր մտածողությունը թող լինի ոչ թե աշխարհային, այլ երկնավոր։ Սակայն սրանով հանդերձ, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք չենք մոռանալու, որ գտնվում ենք նաև աշխարհի մեջ։ Երբեմն մենք կարող այնքան, այսպես երևակայական բաներ մտածենք, դառնանք երկնավոր, այսպես չակերտների մեջ ասած, և մոռանանք, որ մենք աշխարհում ենք, երբեմն էլ այնքան ծայրահեղության գնանք աշխարհային մտածումների մեջ, մոռանանք, որ կա երկնավորը։ Մենք պետք է հավասարակշռվենք մեր սրբազան առաքյալի խոսքերի հիման վրա, մենք հիշենք, որ աշխարհի մեջ ենք, բայց մեր մտածողությունը կարող է լինել Քրիստոսի հետ, մեր միտքը, մեր սիրտը, և մենք սա սովորում ենք։ Այսօր էլ, որ մենք եկել հավաքվել ենք, այս սովորելն է նաև, որ մեզ բերել է, որ մենք ծարավով եկել ենք դեպի Տերը, դեպի Սուրբ Հոգին, որ մեզ սովորեցնի այս բաները։ Եվ ասում է, վերին բաները մտածեցեք, ոչ թե այս երկրի վրայինները, որովհետև դուք մեռաք և ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Երբ Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, չգիտենք, մենք ննջած կլինենք այդ ժամանակ, թե կենթանի կլինենք, երբ որ Տերը գա, բայց ասում է, եթե մենք իր մեջ մնանք, մեր մտածողությունը, մեր սիրտը, մեր միտքը, մեր ընթացքը, մեր կյանքը մնա Քրիստոսի հետ, մնա Քրիստոսի մեջ, և Քրիստոս էլ մեր մեջ, և եթե ննջենք, Հիսուսը գա, մեր կյանքն է, ասում է, դուք էլ ասում է, նրա հետ փարթով կհայտնվեք, եթե ննջած լինենք, նորից Քրիստոսի հետ ենք լինելու։ Եթե ինքը կգամում ենք, ապրելիս կլինենք, և եթե իր մեջ կլինենք, նորից իր հետ կլինենք։ Տերը թող մեզ ողորմություն անի այդ օրը միշտ պատրաստ լինելու, թե կմեռնենք, թե կապրենք, թող Տերը միշտ շնորհանի, մենք իր կամքը կատարող, իրեն սիրող զավակներ լինենք։ Մի օր Անգլիայի քրիստոնյա թագավորներից մեկը իմանում է, որ
իր տղան ուզում է աշխարհային կյանք վարի։ Կանչում է եւ ընդամենը մի երկու բառ ասում։ Ասում է՝ հիշի, թե դու ում զավակն ես։ Մենք ամենքս ֆիզիկական մեր ծնողները ունենք, մեր մայրը, մեր հայրը, բայց մենք ունենք մեր երկնավոր հայրը, եւ մենք իր զավակներն ենք, սիրելի եղբայրներ, քույրեր։ Սակայն երբեմն մոռանում ենք, որ պետք է ապրենք այնպես, ինչպես մեր երկնավոր հայրն է ուզում։ Եվ երբեմն Աստված այս պահքի օրերը մեզ տալիս է եկեղեցու միջոցով, այս փոքր պահքերը, մեծ պահքերը, որ մեզ նորից հիշեցնի, նորից ասի, դու հիշիր, թե ում զավակն ես։ Մենք ամբողջ տիեզերքը ստեղծող մեր երկնավոր հոր զավակներն ենք։ Հայր, որը գիտի մեր բոլոր կարիքները, հայր, որ գիտի մեր բոլոր դժվարությունները, հայր, որը գիտի մեր խնդիրները, եթե մեր մարմնավոր հայրերը որոշակի բաներ են արել մեզ համար, մեր երկնավոր հայրը ավելին է, շատ մեծ սիրով սիրում է մեզ, անչափ, անսահման, աննկարագրելի սիրով սիրում է մեզ մեր երկնավոր հայրը, այնքան է սիրում, որ իր միածին որդուն տվեց մեզ համար, որպեսի մեզ համար թաղվի, խաչվի, չարչարվի և հարություն առնի, որպեսի նրան հավատալով դառնանք Աստծո զավակներ և արդարություն ունենանք և ապրենք արդարության կյանքով։ Բայց երբեմն մենք ընկնում ենք սխալների մեջ, երբեմն մեղքերի մեջ ենք ընկնում, և առաքյալը այս վերջերը շատ եմ մտածում այս մասին, օրինակ ինչու մեր Տերը Հիսուս Քրիստոսը և առաքյալները անընդհատ ասում են, իրար համար աղոթեցեք, իրար համար, օրինակ, մխիթարեցեք իրար, քաջալերեցեք իրար, օգնեցեք իրար, կամ խոստովանեք իրար ձեր մեղքերը, և այսպիսի բաներ են ասում, կամ հանդիմանեք իրար, սիրով հանդիմանեք, որտեղ այս բաները երբեմն պակասում էր եկեղեցու մեջ, և առաքյալները այս բաները տեսնելով գրել են, և Սուրբ Հոգին այսօր մեզ էլ է այս բաները ասում, որ մենք շատ ժամանակ աղոտ քիչ ենք անում, բարիք քիչ ենք գործում, և այն թվարկածս բաները, որոնք սիրո արտահայտություններ են, մենք պետք է ունենանք միմյանց հանդեպ, իրար մխիթարել, իրար համար աղոտ քանել, իրար օգտակար լինել, ինչով որ կարող ենք, իրար հուսադրել ու քաջալերել, որովհետև օրերը շատ չար են, և օդի իշխանը սատանան քնաճի միշտ արթուն մռնչացող առյուծի պես անընդհատ փնտրում է, թե ում կուլ տա, և մենք առաքյալ ասում են, նրան դեմ պիտի կանգնենք հավատքով, հաստատված աղոտքով, հսկումով, և սրա մեջ շատ կարևոր է մեր իրար համար աղոտ կանելը, սիրելիներ։ Բայց երբեմն տկարանում ենք, երբեմն չենք անում, և սրա համար առաքյալը մեզ պատվեր է տալիս, որ աղոտ քարեք, կամ սիրեցեք իրար, կամ ներեցեք, կամ հանդիմանեցեք, կամ շտկեցեք, սա եկեղեցու մեջի գործառույթներն ա, որ մենք պետք է սիրով կարողանանք միմյանց հանդեպ այսպես ապրել։ Առաքյալը շարունակում է. Դուք ասում ա, ձեզանից մի կողմ նետեցեք երկրավոր անդամները, պորնկություն, պղծություն, անսանց կրքեր, չարցանկություններ, ագահություն, որ կրապաշտություն է, որոնց պատճառով, այս մեղքերի պատճառով, Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա, որոնց մեջ մի ժամանակ էլ դուք քայլում էիք, երբ ապրում էիք դրանց մեջ։ Մինչև Քրիստոսին դառնալը այս թվարկած բաներից կարող է մի մասի մեջ եղել ենք կամ չենք եղել, հարցը այս չի, բայց մենք մեղքի ու հանցանքի մեջ ենք եղել։ Մեր ամենամեծ մեղքերից մեկը նա եղել, որ մենք մերժել ենք Աստծուն, չենք ուզեցել իրեն հավատալ, մենք մտածում ենք այսինչ մեղքերը, բայց ամենամեծ մեղքերից է Աստծուն մերժելը և նրան չհավատալը։ Բայց հիմա մենք դարձի ենք եկել, եկեղեցու մեջ ենք, Աստծո ժողովրդի միաբանության մեջ ենք, եղբայրության մեջ ենք, և սրա մեջ մեզ առաքյալը պատվիրում է, ասում է, այդ բաները մի կողմ գցեք։ Այսինքն բաներ կա, որ մեր հին խասիատներից, սովորույթներից, բաներ կա, որ մեր հին մարդուց, այն, որ աշխարհի մեջ մի ժամանակ ապրում ենք, մեկ է տենում ես եկեղեցու մեջ նորից ինչ-որ բաներ կա, որ դու նորից այն նույնն ես անում, ինչ-որ հնում անում էիր։
Դա կարող է սուտ խոսալ լինել, բամբասել լինել, չարախոսություն լինել, ատելություն, որ քարշ տալով այսպես մեզ հետ ապրում ենք։ Եվ այս փոքր պահքի օրը, օրերը նաև մեր համար է, որ մենք հենց այս բաներից ազատագրվենք։ Հանեք, ասում է, դուք դուրս նետեք այդ հին բաները, բարկությունը, ցասումը, չարությունը, այհոյությունը, կեղտոտ խոսակցությունները ձեր վերանից։ Հիմա մենք որ զուգահեռներ ենք տանում, ասում եմ, Տեր Աստված, ես էլ քո խոսքերը խոսում եմ, ինձ էլ շնոր անես, որ ոչ միայն խոսեմ, այլև զորություն տաս ինձ և ցանկություն առաջացնես, որ ես միշտ սիրեմ բարկության փոխարեն խաղաղություն ունենալ մարդկանց հետ, իմ եղբայրների քույրերի հետ և մյուս մարդկանց հետ, աշխարհի, մեր հարևանների, բարեկամների, ինձ օգնես, որպեսի ցասումի չփոխվի, հանկարծ եթե բարկանամ էլ, ցասումի զայրույթի չփոխվի իմ բարկությունը, հապա մինչև արևի մայր մտնելը, ասեմ, Տեր Աստված, ինձ ների, ես բարկացա, և ասում եմ, մի թողեք, որ ձեր բարկության վրա արևը մայր մտնի։ Եթե հայհոյություն կա իմ մեջ, եթե չարություն կա, ասում եմ, Տեր Աստված, ինձ շնոր իջեցրու իմ սրտի մեջ, որ ես հայհոյության կամ բամբասանքի կամ կեղտոտ խոսակցությունների փոխարեն աղոթք անեմ, օրհնության խոսք խոսեմ, մխիթարության խոսք խոսեմ, որ լսողները շնորը ստանան և կարողանան բժշկվել։ Մենք խոսքով կարող ենք իրար բժշկել, սիրելիներ, Աստծո խոսքով, եթե մեր սրտերի մեջ կա այդ խոսքը, Աստծո խոսքը բժշկարար է, մխիթարող է, զորացնող է, հանդիմանող է, և առաքյալը ասում է, խոսքը ձեր մեջ թող առատապես լինի, Քրիստոսի խոսքը։ Այնուհետև ասում է, դուք մի ստեք միմյանց, քանի որ ձեր վրայից հանել եք հին մարդը իր գործերով։ Ստի փոխարեն էլ գիտենք, ճշմարտությունը պիտի խոսենք, կամ կարող է Աստված ասի, լրիր, չխոսելը կարա ավելի ճիշտ լինի։ Եվ հագեք նոր մարդուն, որ նորոգված է գիտությամբ, ըստ արարչի պատկերի։ Քրիստոս Աստված մեր ստեղծեց մեզ իր նմանությամբ և պատկերով։ Եվ ինչ է այդ պատկերը, որ մենք հագնում ենք, հենց այդ ճշմարտությունը, հենց այդ աղոթքի կյանքը, հենց այդ սրբության ձգտման կյանքը, որ սրբության ենք ձգտում, և նման այսպիսի բաները մեզ բերում են արարչի պատկերը, որ մենք կորցրեցինք դրախտի պարտեզի մեջ, թողտերը յուրաքանչյուրիզ մեջ, մեր բոլոր եղբայրների քույրերի մեջ, այս պատկերը վերագտնելու, վերանորոգվելու, այսպես մեր արարչի պատկերը ունենալու շնորհը, յուրաքանչյուրիզ ողորմություն անի մեզ։ Մենք ովքեր էինք, մենք իրար չէինք էլ ճանաչում այստեղ նստածներս, ես ինքս մի մասին գիտեմ, մի մասին չգիտեմ, բայց դուք բոլորդ մեզ համար սիրելի մեր քույրերը եղբայրներն ենք, և այլևս մենք Քրիստոսի մեջ ենք, ասում է, այլևս ոչ հույն կա, ոչ հրեա, ոչ թլպատություն, ոչ անթլպատություն, ոչ բարբարոս, ոչ սկյութացի, ծառա, ազատ, այլ Քրիստոս է ամենը ամեն բանի մեջ։ Ուստի, եթե Քրիստոս է մեր համար ամեն բանը ամեն բանի մեջ, ասում է, Աստծո ընտրյալ սուրբերի և սիրելիների պես։ Տեսեք, միատ, որ հետ գնանք առաքյալը, ասում է, դուք հարություն առած մարդիկ եք Քրիստոսի հետ, դուք ասում են հին մարդը հանել եք, և ասում է, Տեր, մի կաղնեք, բայց երբեմն եկեղեցում այսպես լինում է, որ սխալների մեղքերի մեջ ապրում են, հիմա նորից է ասում, ասում է, հանեք այդ բաները գցեք, հանեք գցեք, այն ինչը մեղք է, այն ինչը չար սովորություն է, մի կողմ հեռացրեք, հրաժարվեք կամ փախչենք, ինչ գիտենք անենք, և Տերը մեզ օգնական կլինի, և ասում է, հագեք նոր մարդը, և եկեղեցում տեսնում է, մի քիչ առաջ ասում էր, այդ մեղքերը կան, հիմա ասում է, որ ազատագրվում եք, դուք Քրիստոսի սուրբերը և ընտրյալներն եք։ Ուստի, որպես Աստծո ընտրյալներ, սուրբ և սիրելի, ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարությունը, հեզությունը, համբերատարությունը, իրար հանդուրժեք, իրար ներեք, եթե մեկը որևէ մեկի դեմ տրտունջ ունենա, ապա ինչպես
Քրիստոսը ներեց ձեզ, նույնպես էլ դուք ներեք միմյանց։ Ինչպես մեզ ներեց Քրիստոսը։ Երբ ներեց, երբ որ ես լավն էի, արդար ու բարի էի, ոչ, երբ որ մարդկություն ամբողջ, ես էլ դրա մեջ, գտնվում էինք մեղքի, հանցանքի, անօրենության մեջ եւ թշնամի էինք Աստծուն, այդ ժամանակ Քրիստոսը մեզ համար խաչվեց, մեզ ներեց խաչի վրա, հիշում եք իր խոսքերը, հայրներ իր սրան, չեն հասկանում ինչ են անում, մենք էլ այդ վիճակի մեջ ենք եղել, եւ մեզ համար էլ էր այդ աղոթքը անում, մեզ համար էլ էր անում, եւ Քրիստոսը մեզ ներեց, եթե ես հասկանում եմ, որ ես պիտի դժող գնայի, բայց Տերը ինձ ներել է, Տերը ինձ իր զավակն է դարձրել, ես կկարողանամ ներել իմ եղբորը եւ իմ քրոջը։ Սակայն եթե ես չեմ հասկացել, ով է Քրիստոսը եւ ով եմ ես եւ ինչ ներում է ինքը ինձ տվել, ես չեմ կարող ներել իմ դեմ վատություն անողին, ինձ վիրավորողին։ Թող Աստված մեզ Քրիստոսով իրար ներելու շնորհտա։ Եթե տրտունջներ կա, եթե դժգոհություններ կա, եկեղեցու մեջ սենց բաներ էլ է լինում, ով ասեց, որ չի լինում, միշտ էլ եղել են, անգամ Ֆիլիպեի եկեղեցում երկու հոգու Պողոս առաքյալը հորդորում, նույնիսկ աղաչում է, ասում է, դուք իրար դեմ հարցեր ունեք, խնդրում եմ Քրիստոսով իրար կարողացեք ներել։ Եթե հարցեր կա, եթե որևէ բան կա, ձեր մեջ մի պահեք, հիմա ես ենթադրենք Վարդան եղբորը նայեմ եմ, ինչ որ մի բան ինձ դուր չի գալիս, եւ ես այդ բանը իմ մեջ պահում եմ, ու չեմ գնում իրա հետ կիսվել։ Եվ եկեղեցու թուլացման պատճառներից մեկը կարող է դա լինել, երբ որ մենք բաներ կա պահում ենք եւ իրար հետ չենք կիսվում։ Եթե մենք Քրիստոսի զավակ ենք, եթե մենք հասկացել ենք իր սերն ու ներումը, մենք կարող ենք մոտենալ մեր եղբորը, մեր քրոջը, օրինակ ասել, դու ինձ այդքան էլ լավ չբարևեցիր, ի՞նչն էր պատճառը։ Առանձին կարող ենք զրուցել իրար հետ։ Այն մարդն էլ կարող է ասի, գիտես ինչ կա, հոգնած էի, այտենց լավ չբարևեցի, կներող կլնես, կամ կարող է ուրիշ բան ասի, բայց այդ հարցը կպարզվի եւ մենք Քրիստոսով նորից առաջ կգնանք ձեռք ձեռքի։ Տերը թող ինձ էլ ողորմություն անի, սիրելիներ, յուրաքանչյուրիս էլ, որովհետեւ ես վերջերս ես մտածեցի ես բանի մասին նաեւ, որ եթե մենք այստեղ չկարողանանք իրար հանդուրժել, իրար չկարողանանք ներել, չեմ ասում հլա աշխարհի մարդկանց, իրար, ինչպես կարող ենք մենք երկնքի մեջ բնակություն բնակվել, այն էլ հավիտենական։ Դժվար բան է, Տերը թող մեզ իրոք Քրիստոսի սիրով լցնի, մեր տիրամոր են թանկ սիրով լցնի մեր մեջ, մեր սիրելի տիրամոր։ Ինչ դառնություններ տեսավ մեր սիրելի տիրամայրը, ինչ նեղություններով անցավ, տարատեսակ նեղություններով, Հիսուսի են դերևս իր այդ վիճակի միջից, երբ դեռ երեխան չէր ծնվել, նորից դժվարությունների մեջ, նորից արհամարանք, մերժում, երեխան ծնվեց, նորից դժվարություններ, թագավորը հետևից ընկավ, որ երեխուն սպանի, եւ տարբեր նեղությունների ու զրկանքների մեջ տիրամայրը մեծացրեց մեր Տեր Հիսուս Քրիստոսին իր որդու, եւ ինչ սիրով մեծացրեց։ Ես մտածում եմ, որ ինքը ոչ թե դառնանում էր մարդկանց հանդեպ, այո, դե իրան դառնացնում էր, իր սրտի միջով թուր էր անցնում եւ շատ մարդկանց սրտերի խորհուրդ էր ի հայտ գալիս, իրան դառնացնում էր, բայց ես հավատում եմ, երբ որ Հիսուսը ասում է, դուք աղոտ քարեք ձեզ անիծողների համար, դուք բարի գործեք ձեզ չարչարողներին, ինքը հենց այդպես էլ ապրում էր։ Թողողնյալ լինի մեր տիրամայրը, միշտ Սուրբ Կույս Աստվածածին Մարիամ, մեր բոլորի մայրը, թողողնյալ լինի, որ մեզ Աստծու կողմից եւ նաեւ իր կողմից, ես համարձակորեն եմ ասում ես բանը, մեզ նվիրեց Հիսուսին, մեր փրկչին ու մեր տիրոջը, մեզ նվեր տվեց Աստված եւ տիրամայրը միաժամանակ, մի կանք, ասում է, ես տիրոջ աղախինն եմ, թող իր կանքը լինի։ Մի խոսքով ավարտում եմ, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ ասում է, եւ այս բոլորի վրա հագեք սերը, որը կատարելության կապն է, այսինք այդ բարության, քաղցրության, խոնարհության, համբերատարության մեջ սերը հագեք։ Մեր Տերը սիրում էր իր աշակերտներին,
Այդ սերը տարբեր ձևով էր ինքը արտահայտում։ Հիշում եք, հանդիմանում էր Պետրոսին, սովորեցնում էր գաղտնիքները երկնքի թագավորության, միայն Պետրոսին չէ, իր աշակերտներին։ Եվ տարբեր այսպես դժվարությունների մեջ օգնական էր լինում, նեղությունների մեջ այդ փոթորիկների միջով անցնելուս հանում էր, երբ որ իրեն աղաղակում էին, մի խոսքով մեր Տերը սովորեցնում էր, և սերը իր արտահայտում էր այդպես, բայց մի զարմանալի սեր ցուցաբերեց մի օր իր խաչելությունից առաջ։ Սեղանը պատրաստված է զատկական, գուցե աշակերտները մտածում են հիմա ով պետի այդ բաժակ ջուրը լցնեի կամ չգիտեմ ճաշ էս կոմ տա, այն կոմ տա, և զարմանալի մի բան է կատարվում, մեր Տերը վերցնում է սրբիչը, կապում է գոտին, մի աման ջուր է բերում և սկսում աշակերտների ոտքերը լվալ։ Շատ են զարմանում, Պետրոսը առավելաբար է զարմանում, երբ որ Տերը այդ բան անում է, որտեղ գուցե մարդ են մտածեին, Պետրոսը մտածեր, ասել, այ Հովանեսը բոլորից փոքրն է, ինքը թող էս գործերը անի, Հովանեսն է մտածեր, Պետրոսն անի, ամեն բանում առաջինն առնում, բայց Տերը ինքը ցույց տվեց, թե ինչ բան է սերը նաև այդ տեսանկյունից, և ասես, դուք էլ այսպես պիտի անեք իրար, և ձեզ պիտի ճանաչեն, ոչ թե որ դուք քարոզ եք անում, կամ աղոթք եք անում, կամ սուրբ գիրքը կարդում եք, կամ եկեղեցի եք գնում, պատարագին ներկայելու, երբ որ դուք սիրում եք միմյանց, հանկարծ չմտածեք իմ թվարկած բաները, ես չեմ ասում, որ դրանք սխալ են, այդ բաները մենք պիտի անենք, պատարագի էլ պիտի գնանք ամեն կիրակի, միշտ աղոթք պիտի անենք, պիտի սուրբ գիրքը կարդանք, բարի գործելու չձանձրանանք, միմյանց հանդիմանելուց, շտկելուց, այսպես քաջալերուց չհոգնենք, իրար մխիթարենք, քանի որ օրերը չարեն, այս բաները մենք պիտի անենք սիրելիներ, և այս բաները հենց սերն է, որ միմյանց հանդեպ դրսևորում ենք, և իրար պիտի ծառայենք, ինչով որ կարողանում ենք, եթե թուղթը ընկածա, ես նայում եմ, ես մի քարոզին տեսնում եմ այդ թուղթը, գնացի տուն, նորից եմ գալիս, այդ թուղթը կա, այմար դես մտածում եմ, կամ Լևոն եղբայրը կվերցնի, կամ ես ով որ մաքրում է Տերը օրհնի այդ քրոջը, կամ եղբորը այստեղ ով որ ավլում է, նա կվերցնի այդ թուղթը, բայց ոչ մեկը չեն վերցնում, և եթե ես տեսնում եմ այդ թուղթը, ես ինքս պիտի վերցնեմ, այսինքն ինչով կարող ենք, մենք կարող ենք ծառայել միմյանց, և ամեն բանի մեջ այսպես հոժարակամ կատարել տիրոջ կամքը, և թող Աստծո խաղաղությունը իշխի ձեր սրտերի մեջ, եթե այս բաների մեջ լինենք սիրելիներ, հավատացեք, Աստծո խաղաղությունը, որ ամենաթանկ բանն է աշխարհի, հավատացեք, այսօր ես մեր հայր սուրբերից մեկի գիրքը կարդում էի, և այդ գրքի մեջ ասում է, դու կարող ես դրամ ու դիրք ունենաս, դրամ և դիրք, պաշտոն, և մտածես, որ դու չգիտեմ ինչ վիճակների մարդ ես, բայց ասում է, եթե դու Քրիստոսի խաղաղությունը չունենաս, իմանաս, որ դու ստից փուճ դատարկ մեկն ես, Քրիստոսի խաղաղությունը, որ վեր է ամեն մտածողությունից, երբ որ մենք սկսենք այդ սերը, այս մյուս բաները, որ մենք կարդանք նորից տանը, կամ մտածենք, խորհենք, աղոթք անենք, և այսպես ձգտենք շարժվել, ջանք անենք շարժվել, Սուրբ Հոգին մեզ կզորացնի, հավատում ենք, ամեն, կզորացնի, իմ կյանքի մեջ եղել է, հենց չեմ ուզեցել անեմ, Աստված կողքի է կանի, հենց փոքր մի բան ուզեցել եմ անեմ, ես Աստծո զորությունը պարզ զգացել եմ, տեսել եմ, չեմ ուզում այսպես սենց բաներ ասեմ, բայց պարզ զգացվել է, որ Տերը զորացնում է բոլոր նրանց, ովքեր ուզում են իր ուզած բաները անել։ Եվ երթե մենք անենք սիրելիներ, Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, կլցվի մեր մեջ, դուք ասում է, որ ինք անչվեցիք մեկ մարմնով, և ասում է, դուք շնորհակալ սիրտ ունեցեք, Տերը թող մեզ միշտ իրենից շնորհակալ սիրտ տա, այն բանի համար շնորհակալ լինենք, որ մեզ ներեց, որ մեզ սիրեց, որ մեզ իր սուրբ խոսքերն է տվել, որպես լույս մեր ճանապարհներին, այնքան բան կա տիրոջից շնորհակալ լինելու, շնորհակալ լինենք, որ այսօր մեզ վտանգներից, փորձություններից, չգիտեմ ինչերից պահել է, որ մենք չենք էլ տեսել, և հասցրել այստեղ, մենք իրար տեսել ենք, փառք Աստծո,
Աստծո սերն ենք մաղթում ձեզ, Աստծո խաղաղությունը, բժշկությունը ամեն մեկիս, փառավորելով հորը, որդուն և Սուրբ Օրբուն, ամեն։ Ամեն։